Մեծագույն Ղազախստանի Հանրապետության նախագահ պարոն Խասիմ Ժոմարտ Քիմելյոնե Տոկայ. Մեծագույն Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Վահագն Գառնիկի Խաչատրյան. Հարգելի հյուրեր, սիրելի բարեկամներ, բարի երեկո. Հայաստանի ստեղծագործական պատվիրակությունը ուրախ է գտնվել այստեղ, Ղազախստանի Հանրապետության հյուրընկալ մայրաքաղաք Աստանայում, Ղազախստանի Քալիբեկ Կուանիշբաևի անվան ազգային երաժշտական դրամատիկական թատրոնի այս գեղեցիկ դահլիճում։ Խաչատուրյան, Ղազախստանի Հանրապետության մեծագույն նախագահ պարոն Տոկայև, հարգելի հյուրեր, սիրելի հանդիսատես, թույլ տվեք ողջունել բոլորին և շնորհակալություն հայտնել Ղազախստանի Հանրապետության մշակույթի և տեղեկատվության նախարարությանը ջերմ ընդունելության և Ղազախստանում Հայաստանի մշակույթի օրերը հյուրընկալելու համար։ Մեզ համար մեծ պատիվ է Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Խաչատուրյանի Ղազախստան պաշտոնական այցի շրջանակներում Ղազախստանի մշակութասեր հանրությանը ներկայացնել հայկական մշակույթը։ Եվ կրկնակի պատվաբեր է ու պատասխանատու, քանի որ այսօրվա մեր հանդիսավոր բացման համերգին ներկա են երկու պետությունների նախագահները։